50 միլիոն դրամ տան պայմաններում բլեքջեքով եւ պտտախաղով մարզվելու համար։ Վիվարո։ Ժողովուրդ ումներ Վարդան արի ես իրան։ Վարդան է։ Ես եմ, Շամչեն ջան։ Վարդան, քանիսին ես ականատ ես եղել ես վիճակին։ 123 հատի։ Չէ, չէ, ջան։ Ժամը 7:30-ին։ Սովորական ժամին։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ մի խանգարեք։ Սովորական ժամին ամեն օր։ Ոնց որ միշտ ամեն օր դուրս հանելուց։ Եկա որ դուրը բացեմ, ապրանքը դուրս հանեմ, տեսա 27 ջանդակած է։ Այդ 20 ջանդակասը երևի այսքան էլի փարկ ասու, հեշտ եմ բրձել, գնացի սաղը որ դուրս անեմ, դենա մեյան կոլոնա լցած։ Էլ ի՞նչ անում էս ա վիճակը։ Սաղ վարկով վերցրած։ Վարկ 6 միլիոն հենց հիմա ներկա պահին վարկ ունեմ, 60-70 տարեկան մորս հետ, իմ աղբերների հետ, երեխեքիս հետ, սաղ որ թելիկի մեջ լմեր վիճակ, Շամշեն։ Ես եկուց էս վարկի տակից ո՞նց դուրս գամ։ Որ բանկային կազմակերպություն։ Ախա բանկի։ Հա։ 10 տարի վերցել եմ 24%-ի ժամանակից։ Մի հատ ոչխար ենք ունեցել, մի հատ կով։ Վերցել ենք մեր քրտնքով ստեղծել ենք, միջև հիմա էլ 5%-ով վարկ վերցի, ասի հասնենք արդյունքի, դնի չի լինում։ Հիմա գոնե ուզում եք դիմեք մարզպետարան կամ կառավարություն։ Դիմել եմ առավոտվա ժամը 8-ից, դիմել ենք մեր մարզպետարանից, մարզպետարանին լուծում չկա։ Ինչ են պատասխանը։ Դե սպասում ենք նամակ են գրկել նախարարության, սպասում եմ նամակի պատասխանին։ Ես էլ իրանց տեղեկացրի, եթե այսօր արդի լուծում չտվի, Բարձում եմ իմ երկու մեքենան էս ջանդակները քշեմ նախարարության շենք, որ Վարդենիսի տարածքում անտերություն ա։ Սա մի գելի բան չի, չէ՞ ժողովուրդ։ Չէ, մի գելը 120 ա, Շամշեն ջան, 125 3 հատ սենց ա։ Էս 5 ա, տեսի կաբրի։ Էս ի՞նչ անեմ։ Ոմակա։ Էս ի՞նչ անեմ։ 10 տարեկան երեխեն, իմ երեխեն նայես, այստեղ թրքի մեջ քաշ է գալիս։ Գիտեմ, երեխեն դաժան նեղվել է, որ ուլն էլ ա սածկել։ Հա, հեսա ուլը, հեսա, Շամշեն ջան։ 120 ջանդակը հետ եկի ասում ա, հոպալ։ Իմ ուլին էլ ախպես, ենք ով էլիկ դիմանա։ 10 տարեկան երեխեն առավոտից ծնված օրից թրկի մեջ քաշեն գալի, ասում հոպա իմ ուլին էլ ախպես։ Մի այո, հիմա 10 ավտոյետերին մաստերանից, բայց 5 ժամը չկա։ 10 ժամը 10 օքի 10 ավտոյետեր։ Սա գյուղապետարանն է, բայց մեր գյուղապետը ժամը 7-ից զանգել է մեր գյուղապետին, 5 րոպեից գյուղապետը իմ հետ ամենտեղ զանգելա։ Բայց ոչ մի տեղից մարդ չկա։ Ենի ոչ սանիպետ կայանից եկել են։ Դատա։ Սանիպետ կայանից եկել են, բաժինից եկել են, սաղ եկել են, բայց հարցի լուծում չկա։ Ես էսի չեմ դ Շամշան։ Հիմնական հարց լուծողը դի մարզպետարանի հետ։ Հատուկ բաժին կա, չէ՞։ Նամակ եմ գրել։ Դի մարզպետան հետ իմեն կարխավորը։ Ասում եմ նամակ եմ գրել նախարարություն։ Մարզպետ գոյություն ունի, ենի չի աշխատում։ Ես գյուղի մեջ են 100 անգամ եք երկար դից փակեցին իրանելի լավիրին։ Չերես բաժնի կողմից է լավիրի կելի չեկավ։ Լանդե գարդը։ Էդե մարսպետ չկա, մարսպետ ները կամ մի հատ այսպես մի բան։ Աստեղ Շամշան ջան։ Կա ոչ կար առանց ծնել կա։ Խփելա փորից ընկե իմ եկամուտի հետ։ Ես էլ ախորս ասում եմ լավ աշունը ծախենք հանը։ Ծախենք։ Վարկը։ Վարկերը փակեք։ Այլ վարկեն կլի հանգիստ սրտով կապրեք։ Բայց ես հիմա ես վիճակով ես էլ վարկը ոչ փակեմ։ 6 միլիոն հենց հիմա վարկի տակ է։ Մի երևի ամենաշատ մի շապատից ծնելու է։ Այո, ամենաշատ մի շապատից։ Վայ։ Իմ վերանից կդրել եմ, ոչ մեր դարձ քրտնքով ապրել եմ 10 տարի վարկի տակ եմ 10 տարի։ Սաղն է 150000 դրամ եմ աշխատողին փող եք տալի։ Չկա։ Ամսական երկու տուն էլ աշխատող եք պահում։ Ասենք մեր դարձ քրտնքով մարդկանց էլ լավություն են կանամ, իրանք էլ աշխատող են։ Հիմա գելի բորսին ալազա փողին տալի, գել չեն երևում։ Հիմա արդեն ակտիվացել են։ Զորնարին է Զորաբյան թողեց որ։ Իսկ ժողովուրդ եղել է էլի նմանատիպ դեպք գյուղում։ Սա առաջին դեպքն է։ Էդի գալերի հետ թռնելու ո՞վ է դա։ Էնտեղ ո՞վ, ստեղ ո՞վ։ Այսպես քարը ազատ է, այսպես փորը։ Էսի լրի փակ էլ է, Էյանից մտերը չեն կարացել։ Քարերը շուռ են տվել։ Քարերը շուռ են տվել, փակն է։ Իրոյն մեզի կուտած բացնենք։ Եթե հարցի նորմալ լուծում չտվին, իմ երկու ավտոն բարձելու եմ, քշեմ նա ճանապարհը փակեմ, եթե էլի հարցի լուծում չտվին, տանելու եմ սամասվալանը հրապարակ։ Ցանկացած ինք յուղացին իմ մեջքին է, Շամշան ջան, որին էլ ձեն տան, ընձի կողնիկ բարձեմ։ Եթե այսքան տակ եմ տվել, 20000 էլ տակ կտամ։ Է, որովհետև եթե դեմը չառնեն, գելեն որ ասում ճամփեն արել է։ Պատուշկա ջելուս դաշտը գալու է, գելը մեկի տան, ամենան այդ կորավ մի օքին, ի՞նչ կորավ, գելեն տարավ։ Ո՞տեւ իրավունք չկա գել խփեն, ով էլ խփա բռնում դատում են։
Իսկ մի բախ լավ է, գելի խփում էին 100,000 փողը։ Մանին գալի է, գելերին ու։ Մեր Վարդենի։ Բայց գելինը ողքում են, գելը արդեն չեր գալիս։ Բայց քավարն ինչքան հերոյա, քավարի 4 ժամվա մեջ մի հատ մարսպետարանից մարջի ներկայացել։ Զանգում եմ, ասում է, սպասում եմ նամակի պատասխանին։ Բայց դու արի մի հատ դեպքը տես։ Եթե դեպքը չես տեսել, ո՞նց ես ներկայացնել։ Ես եմ հերախոսով նայելն ու ականատեսելնելը նույնն է։ Արի դեպքը տես, նոր զանգա վերադաս մարմնին։ Իսի շատ կլի, գայլերի ոմակ կլնի։ Չէ, գալի խնդիր չկա, հեսա փածը մախնում եմ։ Մի գայլ չի էլ, եսի շատ կլնի գայլը։ Վարդենիսի ճանապարհ փակեմ, թոքի հարցի լուծում տա արգելի մարսպետը։ Երկու տարի ամ մարսպետը, ես մարսպետի հերոս չեմ տեսել։ Իսկ հողի հարգի ժամանակ քերտում են հողի հարգեր բերեք փակեք։ Մի կոպեկ հողի պար չունեմ, հարգի Շամշան ջան։ Ոչ մեկի պար չունեմ։ Մեր դարը քրտնքով երկու տուն իմ աշխատող եմ պահում։ 8000 դու խոտ եմ կերցրել 8 միլիոն դրամի։ 6 միլիոն էլ վարկի տակ ճռում եմ, ո՞վ է պատասխանը։ Պետք է այս աշունը արդեն վարկը։ Այս աշունը պետք է վարկը բրդի։ Փագեք։ Դարը քրտնքով մեր եկամուտը։ Ես գելերին կշտեցինք։ Ծովաշ չմացենք։ Էդ է լինի։ Հա։ Կերած։ Ծանրած հնգա։ Իմ հարգելի անասնաբույժ, մեր Վարդենիսի գլխավոր անասնաբույժներ, մեր գյուղապետ, ցաղ եկեր են առավոտ 8-ից մեր հետ, բայց մարսպետարանից մեկ չկա, ասում եմ սպասում եմ նամակի պատասխանի։ Դու արի մի հատ էս, հարգելի Սանրոսյան, տես ինչ վիճակա նորակերտում, ինչ վիճակա։ Նոր սպասա նամակի պատասխան, հեսա բարձեմ Սամասվալ կանեն Վարդենիսի ճանապարհի վրա, փագեմ ինձ վախ տենաս վիճակում։ Այդ նամակի պատասխան։ Այո, որ ասես այո, տալի գալու են 10 ավտո։ Եկա, 100 անգամ գից փակին կանչեցի գրավիրին, բարձր կողմից էլ չէ կա։ Ամեն քենը ուրախ այուն, ամեն քենը ուրախ հավանի։ Մեր համար էլ լավ, բայց մեր վիճակ Շամշան ջան, հելենա աղբներով, տղով, մորով թրքի մեջ։ Դաժե երեխան է։ Մենք քաղաք գյուղի մեջ, մարտա մեջ, 10 դուխի փչում եմ, էլի մենք մեր վրից հոտ ենք առնում։ Պեսօր էս հարցի լուծումով տա։ Հայ քուրա, հայ Ես տարեկանի երեխան եք ասում հոպարի մուլիկին էլ ասացե։ Իգին գնաստում եմ։ Իսկ մարսպետարանը լի չի բարեաճը։ Ո՞նց է բարեաճը։ Ես էլ չեմ տանի։ Այսինքն թող խոլերան տիրի, ես թաղում։ Մարսպետան քանձի զաստավիտով։ Եթե ինձ գրությունով ինձ պատասխանը չտվեց, որ ես փոխհատուցում կանեմ, այս ջանդակացից մնա թող գյուղացի։ Դիտի դիապտե իրական ժամը 10:20-ին։ Էսի, ես ջանդակ, ես մի ժամ հետո ինչ անում, Շամշան։ Պետք է ծներ, չէ։ Շանոթակ է, հա, շանոթակ է, լեսա մի ժամ հետո։ 30% պետք է ծներ թազա։ Դենա, քուրս կարած պետք է ծնի։ Ես ես ամ մի ժամ հետո ես թավեցի բողոք ներկայացնեն որ հոտ ակալի։ Ու ես թող բողոք են, ես էլ իրանց մեջքի կայրացեմ։ Ոչ մի բան չեմ արի, բարձեմ ավտոնը, տանեմ թափեմ սամ ճանապարհին, կամ եք քշեմ նախարարչի։ Որ այսքան տակ եմ տվել 20,000-ն եք, բարձեմ ավտոնը, տանեմ քսեմ այս վիճակն է։ Այսինքն մենակ ձեր կողքը եկեք կանգնելա գյուղապետը։ Իմ գյուղի, մեր գյուղի անասնաբույժը, մեր Վարդենիսի բուժանդակազմը, մեր հարգելի գյուղապետը։ Դեսա մարտիկ եկել են, ես ժամը 8-ից իմ հետ է։ Ժորդ, մի հատ խնդրեմ, մի խանգարեք, որ խնդրեմ կներկայացեք իրավիճակը, էլի։ Իրավիճակը ուրեմն Վարդենիսում եղել են դեպքեր, այս տարի չէ, բայց նախորդ տարիներին եղել են 20%, 30%, 50%, բայց նման դեպք աննախադեպ է։ Վարդենիսի տարածաշրջանում նման դեպք չի եղել, հա։ Ես արդեն 10 տարուց ավել աշխատում եմ, հա, բայց նման դեպք չի եղել։ 120 գլխից ավել ոչ կարող։ Այն վիրավորներն էլ չեն ապրի։ Հա, չեն ապրի, հա։ Չեն ապրի։ Հա։ Նրանց միստ էլ նույնիսկ չեն կարող օգտագործել։ Հա, այդտեղ արդեն Որ խնդրեմ կներկայանաք։ Վարդենիսի տարածաշրջանի համաճարակաբան Վարդեան Ատոմ։ Իսկ դուք մարսպետարան տեղեկացրել եք։ Զանգել եմ տեղեկացրել։ Ինչ են ասում։ Մասկային ավտանգչան տեղեկացրել եմ, ասել են ակտավորեք, հետո մենք կգանք։ Այսինքն իրենք երևի տեսել են։ Հետո երբ մարսպետարանն ասում է, հետո կգան։ Բայց տեղում պետք է արձանագրեն, չէ՞։ Ճիշտը դա չի։ Ճիշտը դա չի։ Չէ։ Դա մեր պատճայի մեջ չի մտնում, մենք ենթարկում ենք էկոնոմիկայի նախարարության գյուղբաժին, հա, մեր առանձին մենք մարսպետարանին չենք ենթարկում։ Հանգիր։ Եթե ես ասես թողել եմ, Փաշյան ջան,
Շամշակ ջան, քանի հարցի լուծում չտվին, այս ջանդակները այսպես մնա հոտի։ Այս ջանդակները այսպես մնա հոտը թաղում թոտիրի, մեր գյուղացիկն էլի մեջքին կայնած, ասում է արձանագրություն կազմել, նկարով արձանագրություն են կազմում, արի ականատես էլի, դուրդիկ երաշխավորի, թուք տուր, որ երաշխավորում է սնձի փոխհատուցում տաս, մեր բժիշներն էլ Tocane, bășișnerii nercau ce am, ies barcem, tane pot să porem, morem să ascem. Ce, to ing, era șavori, pe cea to, tu, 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 era șavori, tane morem, ce, asta se mână, hotă, to, nu la chef, jum tiri. Nu ai necalu, tu nu ai bani, ma te asti, vau, șam, deci va, ce? Ba, asti, nu las mâna, asta n-ar fi. Aba, tane morem, ar ce, ce zi o masă, ora, ce mori? E gravor, înzi, tu, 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 Amar ta toc tultan ctuganen, geli xapeng. Pastoren oren ken. Ane golov xapak ctugan. Chal oren kaiti. Bai oren xama gusune puxumaiu. Eta eu mischi, ma tu mei geli borse. Es ce mani var jan, asez to hotan tira celi nora kertu. Var geli marspet antena inch vichaka. Antik sa. Ne carov teselim. Pastoren ama ki pastoren. Naira zorabian oren ken. Amen kulish bani kam. Krakele imi krakele toge ghet. Mez krakele var chiluzi. Gan o. Gona mi 50% օգնել։ Վնասի։ Փոխհատուցում գոնե 50%-ն էլ փոխհատուցում տա, որ ես եկուցես երեխի բերանից կդեմ տանեմ, վարկը փակեմ, խնդրեմի առաջ չկայնի։ 6 միլիոն հենց հիմա մեջքից վարկը ճռում է։ Աշխատողին 150,000 փող տամ իմ երեխեն, իմ մեր, իմ կնիկ, իմ հարազատություն, սա դրքի մեջ քաշեն գալի, այսօր էլ չեմ բարի աչիքյան ստեմ։ Երեխեն, որ պետք է թա մանկապարտես, բայց առավոտի ցիրիգուն։ Դա հաճելի վայր էր, հանգստանալու, մանկալու, բայց չի լու։ Իր մանկապարտես գարանացնելն է, ու ճոշի բա։ Գյուղապետով, այո, ժողովուրդ։ Էն։ Դենա, ժամը 8-ից գյուղապետը մեր կողնը է։ Ժամը։ Հա դե։ 7:30-ից։ Զանգեր եմ մեր կուվարճան հետո գյուղապետը։ Բարև ձեզ։ Դուք եք, չէ՞, գյուղապետը։ Ժողովուրդը գո են ձեզանից, ասում են առաջին պահից էստեղ, բայց մարզպետարանից, չգիտես ինչու։ Ուրեմն առաջինիս պահից ստեղ եմ եղել, բոլորը նկարահանել եմ, համապատասխան ակտը կազմվել է հանձնաժողովի մասնակցությամբ եւ մարզպետարանի ներկայացուցիչի եւ արտակարգ իրավիճակների կողմից անասնաբուժի ներկայությամբ ակտը կազմվել է, նկարների հետ մեկտեղ ուղարկել եմ մարզպետարան։ Այսինքն մարզպետարանի ներկայացուցիչ եղել է այստեղ։ Մարզպետարանի ներկայացուցիչ այստեղ չի եղել, բայց մարզպետարանի ներկայացուցիչների հետ համապատասխան հեռախոսային կապը եղել է, նրանց հետ պահպանվել է։ Երևի կգան նոր։ Կներեք, իսկ արդյոք ճիշտ չէ լինի, որպես ինձ անձամբ գային տեսնեն։ Դուք ո՞նց եք եկել։ Մյուսները ո՞նց են եկել։ Դե, մյուսները եկել։ Տեղում իրավիճակին ծանոթանային էլի։ Ես համայնքի բնակիչ եմ եւ բացի համայնքի ղեկավարանելուց ես պարտավոր եմ գալ համայնքի բնակչի հոգսերով հոգսեր են հոգալու եւ տեսնել ինչ իրավիճակում է գտնվում նրա անասնագլխատ։ Հիմի դուժած քաղաքացին շատ բան չի ուզում, ասում գոնե 50% օգնություն ձեռք մեկնեն, որովհետեւ վարկերի տակ, այն որ ասում ճռում է, Կալկուտա ցեսած տեղնա ցեցում էլի ոնց ոս։ Ես կոնկրետ ասեմ, որ համայնքը համապատասխան իր օգնության ձեռք մեկնի տվյալ քաղաքացուն եւ համապատասխան օգնություն կտանք, թե նրանից հետո ինչպիսի օգնություններ կտան վերադաս մարմինները, ես դրանից տեմ։ Անկեղծ համայնքը այդքան ֆինանսական հնարավորություններ չունի, էլի մարզպետարանը գոնե կունենա։ Այո, ճիշտ եք դուք, որ համայնքը այդպիսի մեծ հնարավորություններ չունի, դե համայնքն իր չափաբաժնով կարող է համապատասխան օգնություն ցույց տալ բնակչին, որպեսզի հետագայում բնակիչն էլ իրեն մխիթարված զգա համայնքի կողմից։ Որ խնդրենք նորից կկապնվեք մարզպետարան։ Ասեք էսա, ժողովուրդը մենք ուղարկել ենք։ Մենք ուղարկել ենք, ուղակի ժողովուրդը խնդրում են, նաև պահանջում են, որպեսզի ներկայացուցիչը գա սեփական աշխով, թե չէ դա կլինի արդին պապի օրինակը, նամակ ռուսաց թագավորին, գրում են ու սպասում են, թե եպա պատասխանը գալու։ Կապնում են ձեր ներկայությամբ։ Թողքյանձի երաշխավորը դիտի։ Այս երեխան, որ պետք է մանկապարտեզում գնդակ տշեր, տիկնիկ, ավտո քշեր, երեխեք հետ խաղար, թողել առավոտի ցիրիկուն։ Այսօր են ես վիճակի մեջ եմ, շամշեմ։
Շամշյան է տեղում եւ ազգա Որտեղ եք ասել? Որտեղ եք ասել դուք? Լավ, Մարսպետարանի գյուղատնտեսության վարչության պետի հետ ես խոսեցի, որ ինքը տարածքային վարչության պետի հետ մեկտեղ հեռուստատեսությամբ գալիս են տեղում ուսումնասիրելու եւ նկարահանելու։ Նկարահանեն, մեկ էլ իրականությունը ներկայացնեն մարսպետին, էլի։ Ես ակտը կազմել եմ, ընդ ակտի մեջ գրել եմ, որ 122 մանր եղջերա, որ կենթանի եւ վնասի։ Գար եւ ոչխար։ Այդ թվում 60 ոչխար, հղիներ, 60 ոչխար, 62 գար, որից բացի դրանից 15 ատել, որ ապրելու ենթակա չեն։ Եվ այդտեղ եւ նշել եմ նաեւ, որ քաղաքացու վնասի չափը հասնում է մոտ 5 միլիոնի։ Ու պրիտոմ քաղաքացին էլ պտի աշունը վայելեր, վարգերը տաներ տար, մեծ մասը տար վարգին, տակի գրոշներով իրա... Բնականաբար գյուղացին միշտ իր օգուտը քաղում է աշնան։ Հիմա որ ասենք այս անասուններն ծախվեր մեկը 50-60 հազար, դա սուտ կլիներ, բայց աշնանը հաստատ 50-60 հազարով ծախվել, որ այդ մարդը իր հոգսերը հոգար եւ ամենակարևորը վարկը վարկի տակից դուրս կգար, վաղը հարկայինը չի գա, ասի վարկը չես մուծի տնից դելի, վտարում եմ 1500 դրամ եմ միտիք խոտը 10 տարի Շամշան ջան վարկի տակ եմ, ոչ բանկի հետ ոչ մի խնդիր չունեմ, կանոնավոր ժամանակին փակել եմ, 4% ժամանակով վարկեմ վերցրել, միջև 5%-ով ինձ առաջադիմել են, վերցրեցի ասի այս տարի աշունը ծախե, վարկս կպրծնենք արդեն մեր քրտնքում, մենք մեր հաուչ ենք անենք, նորմալ կաբրենք։ Բայց ամենայն դեպս ես բարձրություն ցագելեց, բայց եսի չեք կարա ծածկեք, եսի հա, բայց ես կարող չի եղել Շամշան ջան, ապորոնի շինությունա ծածկես կգան կտուգանեին, կարողա ծածկեմ տերեք ասի իմ նախ, ես ծածկե, դրա համար չեն ծածկում նախքին Մելիք Գասպարյանին այն դեպուտատին, դեպուտատ Մելիք Գասպարյանի շինությունը էլի, դու ես նկարեն ծառան միշտ սես այդ իմ երեխուս կնունքի կահորն է, հիշում եմ, դրա համար չեն ծածկում էլի Շամշան ջան, ծածկ, բայց դե հիմա գելը տեղը արած կլինի, էլի կգա 7 օր հետո, դե տեղը փոխեմ էլի, նախ չկա, ասում է 7 օր հետո նորից գալիս է, որ սովածանում է, եթե փախողժա քաշեց իր մտենք գնիկիքը, եթե օրեն ոչ մեկ չէ, դե տեղը փոխեմ արդեն, ինչ օտեղ փոխեմ, բայց տեղը փոխես ունես ապահով տեղ, դե գոմը պետք է անենք, գոմը պետք է անեմ, գոմը շոկ արդեն, որտեղ նա սենց թռնես չէր թռնի, չէ, չէ, անես չէր թռնի, հիմա արդեն սուրուկ է սալած, կտնում է գետին, սենց կանգնում է, ին կարում է թռնի, նայած իշ չափի գելա, կախանես գելա էս պատի բոյ էլի, ոչնել կապնի եսիմ դուք էլի թռնա, հիմա ժողովուրդն են սոված գելը, էլ թաթերը բարձրեց, եթե փոճ կպար գետին ինք մտնի, ոստո գելի ворսը պետք է չարքելին, ամենասխալ բանը դա է, գելնում է օգուտը, գելի ворսը գիտես ինչը պետք է չարքելին, եթե գելը գալի հասնում է գյուղ, գյուղացին պետք է հենի ու վնասազերծի, այլ եթե գյուղացին գնում է դաշտերում սարերում գել խփի, այդ ժամանակ տուգանեք, բայց գելը եկե հասնել արա գյուղ, մարդը ինչ անի, 1000 դոլար շահ կծրես մեջքից, թողես 30 տարի ես կամբան չեն կարծե մարդիկ հետ գցեն, հիմա փաստորեն իրանց բերնից կտրել են, հետ են գցե, հիմա միակավ ծննկացան մարդիկ, վարկային կազմակերպությանը չեք դիմել, չէ, չէ, էի վարկային գետակրկել են նրանց, վարկային գետակրկիրա 10-12 տարի ոչ մի խնդիր չեմ ունեցել, այսօր վարում կանոնավոր վճարումները կատարել եմ, 5 օր առաջ ես լրի մուծումներ արել եմ, ոչ մի խնդրեմ չունեմ վարկային պատմությունը, լրի պատմությունը դրական, ոչ մի խնդիր չկա, իսկ ես մարդուն ո՞նց պետք է, իսկ հիմա այսօր խնդրեմ առաջ կա, համար արդեն պարզա որ չկան, արդեն պետք է ինի 4 մարդ, պետք է ստիպված են, քանի հատ մնացել է այն երեխուս բերնից, ինը չի ապրեն, կեսը չեն ապրեն, թե չէ որն էլ ապրամ երեխուս բերնից, պետք է կտրեմ տանեմ տան վարկային պատմությունը, խնդրեմ առաջ չկա, մարսպետարանից կարանկյան այդ քանի հատն էլ որ մնացել է կարան վերցեն տանեն, էդի ոչել էս մարդուն, էս մարդ գիտա հաստատ էդ 52 օր 3 օր հետո սատկի, էնա մեջը ինքնակմնացել է բանի պիտանից, դա այն 15 հատը բրախերեմ դաշտ են, ես մարդուն էլ թե չէ, թե վախեն տանեմ, գոնե մի բան փոխատուցում ունեն ես մարդուն, դրան դնասին շուտը գնոր 20 անասուն շատ է, 20 պայեք փողում ես, որ գելը տանու տանում է, ի՞նչ պայես է, պայես գելի համար, պայեսում համար պայես, 12 տարի վարդի տակ եկել, մոս ի՞նչ պետք է, քեզի թող առողջություն լինի Շամշան ջան, ես ժողովրդի հույս հավատ դու ես, առողջություն լինի, ես մարդ իմի
Ինչ առաջություն, այս մարդը մի նervային ապրումները տալու է։ Ձեզ էլ պետք է շնորհակալենք Իվան Դանոցի, ցենա կատետր ձեռի մեջ եկել էս, բավական շնորհակալ չեմ։ Այո։ Հա, հա, կարևորը ժողով։ Բանի մեծը ոչ չկա։ Չենք տեսը, ես։ Չենք տեսը ռանգն է։ Երկու տարի մարդ Շաքիլ է։ Գեղարքունիքի մարսպետին որ չելտենալ չեմ ճանաչի, որ մի հատ բարելել։ Առավոտից սպասում եմ, ոնց չկա։ Այո, ոչ ժամանակ եկա։ Հա, այն իրան ձերք էր տալի այդ պահին, որ կար, այո, ոչ կար։ Իսկ հիմա որ պետք է գոնե մի 50% փոխհատուցման հույս տա, այնտեղ չկա այդ ներքո։ Գանե մասպետը հասկնա։ Ծառայողա, 4-3 երեխա ունի, կնիկնի վիճակի չի։ Ասենք գումար մուծա մտի աճուրտի հողար, եթե ասենք ինքը գումար ունեներ, աճուրտի մտներ տաներ ինքը վիրա հատվեր։ Ասենք մասպետ ի՞նչ մասպետ, մասպետ կա, մասպետն ծառայողա, քանի տարի ծառայեմ, մի 10 սոդա, մի սոդա ուղջունի, որ այսօր ինքը մշակա իր երեխեքին, բա իր գոյությունը, բա։ Էդ համար այդքան ավելի կար համար է։ Ոչ մի բան էլ չունի, ասենք առանձին ընտանիքա։ Բազմազավակ ընտանիքա։ Մարսպետը առանձին դի ծառայողա։ Առանձին դիպնել։ Ասենք մասպետ աճուրտի մտի, ասեն։ Մարսպետը ասում էր, թող ինքնել տեղական իշխանությունը, իշխանավորին եւ նրա բարեկամների նման եթե հող զապ։ Ասենք մասպետը աճուրտի մտի, եթե զորի քչ կարա բա։ Իմերեն, այ